Շնորհակալություն, պարոն Վարդևանյան, կլինի արդեն տարուցավել, ինչ դուք ու ձեր քաղաքական թիմը դատարանների մոտ մեկ օր, ընդամենը մի քանի ժամ տևած բողոքի ակցիան, որը կայանում էր դատարանների դռները շրջափակելու, քաղաքական բողոքի ակցիա էր, անվանում էիք միջամտություն դատական համակարգին, բայց դուք այսօր փաստացի բերել եք մի նախագիծ, որով քննիչ հանձնաժողովը ոչ թե միջամտում է, այլ ներեխուժում դատական համակարգ, պարոն Վարդևանյան, ես անձամբ ձեզնից նման բան իհարկե չէի սպասում, բայց արդյոք դուք չեք տեսնում այդ հակասությունը, որը կա ձեր նախորդ և ձեր ներկա ասացների մեջ, ես անձամբ տեսնում եմ, շնորհակալություն։ Շնորհակալություն արձի համար, նախ ի դեպ արձագանք եմ, պարոն Ռուբինյան, եթե դուք ունեիք նման դիրքորոշում, ի դեպ ես առաջնորդվում եմ բոլոր դեպքերում փաստաթղթով, իրավական փաստաթուղթն առ այն, որ դուք առարկություն չեք ունեցել, հրապարակված է, ի դեպ պարլամենտ ԵՄ կայքում էլ դրված է, հիմա դուք մեկնաբանում եք, ի դեպ տարբեր պատճառներ կարակ դրա համար ունենաք, բայց ամեն դեպքում պարլամենտ ԵՄ կայքում հրապարակված ձեր դիրքորոշումը ես կիսում եմ։ Ինչ վերաբերում է ձեր հարցադրմանը, պարոն Ալեքսանյան, համեմատել քննիչ հանձնաժողովի ստեղծումը Հայաստանի Հանրապետության բոլոր դատարանների մուտքերը ու ելքերը շրջափակելու կոչի հետ, որն էլ արվում է վարչապետի կողմից, դա պետք է ունենալ նման հմտություն նույն հարթության մեջ դնելու, ի դեպ մի բան էլ ավելի, որովհետև ես ձեզ մի բան հիշեցնեմ, այդ օրը նույնիսկ դատավորներին արգելում էին մուտ գործել շենք ու ոստիկանները ասում էին, որովհետև վարչապետն ասեն ցուցում տվե, որտեղ մենք սենց միտինգ ենք անում, դուք երևի նաև տեղյակ չեք, դրա մասին ոչ թե միայն ես եմ քննադատություն ներկայացրել, այլ Freedom House, Amnesty International, սենց կազմակերպություններ էլ ասեցին շատ վատ բան է կարել մեղմ ասած, դա շատ խայտառակ գործողություն էր ի դեպ իմ գնահատմամբ, սա իրավական պրոցես է, նա ոչ։ Արձագանք։ Շնորհակալություն, ու նորից պարոն Վարդևանյան, դատարանների մոտ կանգնած ու բողոքի ակցիա անող մարդիկ, ինչքան էլ որ դուք պնդեք, վստահաբար նույն չափով չէ, ինչ միջամտում են դատական համակարգի գործերին, ինչքանով որ մի ամբողջ քննիչ հանձնաժողովը, որը որ փաստացի քննելու է և պատասխաններ է պահանջելու դատական համակարգից, սա մեկ, և երկրորդը դուք անընդհատ ամեն անգամ այդ ամբիոնից կամ ձեր տեղից թվում եք դատավորների անուններ, որոնց մեծ մասին ես չեմ ճանաչում, բայց ինչքանով ես եմ փորձել հասկանալ, այսպես է, ձեր իրավաքաղաքական քարտեզում, սպեկտրներում, այսպես է, այն դատավորները, որոնք որ Ռոբերտ Քոչարյանին կալանավորման որոշում են կայացրել, նրանք վատն են, այն դատավորները, որոնք որ կալանավորման որոշումը մերժել են, հրեշտակներ են երկնքից իջած։ Ճիշտ եմ հասկացել ձեր դատավորների բաշխման սպեկտրը, պարոն Վարդևանյան, ես անձամբ չեմ ճանաչում ու չգիտեմ այդ դատավորներին, շնորհակալություն։ Պարոն Ալեքսանյան, ես անկեղծ ասեմ, ես ուրախ եմ, որ դուք չեք ճանաչում այն դատավորներին, որոնց ես թվարկում եմ, և ես հույս ունեմ, որ ոչ դուք, ոչ ձեր գործընկերներից և ոչ մեկ երբևէ չառնչվի այն դատավորների հետ, որոնց ես ոչ դրվատանքի խոսքով թվարկում եմ, դուք իրենց մոտ թող գործ չունենաք, դուք ձեր ծանոթը, հեռու բարեկամը, ծանոթ մտերիմը, երբեք չառնչվեք, որովհետև դուք ուղակի փողոցում մի օր, կարա գիտեք չէ, վերաքննիչ քրեական դատարանի մոտով, Գարեգին Նժդե փողոցնա, մի օր քայլելուց օրինակ պատահական մարդու մոտեցեք, ասեք, Արմեն Դանիելյանը ինչ ձևի դատավոր է, այն որ Քոչարյանին կալանավորել էր, սենց էլ հենց հարցրեք, վայ են հենց հետարքիր գնահատականներ եք լսելու, վայ ենքան հետարքիր, իսկ մի հատ նույն ձևել այդ վարժությունը անելուց, օրինակ կարծենեք պարոն Ազարյանի մասին, ի դեպ պարոն Ազարյանի ռշտունու մասին, կարակ ձեր քաղաքական թմի հետ առնչություն ուներ, ոնց որ մի հատ Դավիթ Սանասարյանին էլ հարցրեք, ինչ կարծիք ունի Արմեն Դանիելյանի մասին և այդ իմ թվարկող դատավորների մասին, այնքան հետարքիր բացահայտումներ կանեք ձեր համար։